Հենց Երջանիկ եմ, որ վերջապես հանդիպեցինք։ Գիտես ինչքան եմ սպասել այսօրվան։ Նենց եմ ուզում քո այդ վայելեմ մի ամբողջ կյանք։ Պետք չի շտապել, արի վայելենք ամեն վայրկյանը։ Չէ, պետք է շտապել, թե չէ կուշանաս այդ ավարիցավ։ Հե? Կուշանաս տավարիցավ։ Էլ այս իր արված Գուդվին, սաղ գիշերը վիկայդ հետ ես, չէ խաղացել քնությունը պարապելու փոխարեն։ Պաս մի քիչ էլ քնեմ, հաշիվը փագեմ վիկայի վրա չլինի։ Դա ինչ ես խոսում, հեր քնության ես։ Վիկա… Արա կգնասի թավանականության քնության դասախոսին պաչես, որ լիկվի թողի։ Մի բան կանեմ արխային։ Անհնար առանց սովորելու դասերի ներկա լինելու Ահարոնյանը քեզ նշանակի։ Եթե նշանակել է, այսօր ինչքան ճտտսնեմ, էշիպես զռալու ես։ Հա, հա։ Տղա ջան, ներկայացի, դեմքդ անծանոթ է, դու ընդհանրապես այս կուրսից ես։ Այարկե, պարոն Ահարոնյան, ես Արթուր Կարապետյանն եմ։ Հա, այն Արթուր Կարապետյանը, որ ընդհանրապես ներկա բառը չգիտի, թե այն Արթուր Կարապետյանը, որ իմ դասերին ոչ մի անգամ չի եկել ու հիմա եկել է քննության։ Ինչքան է հավանական, որ հավանականության տեսության քննությանը կհանձնես, հմ, գնահատեցիք պարախավես։ Դեմի 50-50 էլի։ Այդ ինչ տրամաբանությամբ։ Դե կամ կստանան, կամ չէ։ Չէ, միչե կստանաս։ Լավ, արի սկսենք ամենապրիմիտիվից։ Օրինակ զառը 10 անգամ ցելուց հետո ինչքան է հավանական, որ 5 անգամ կգնի 6 տիպը։ Եկեք ավելի բարդացնենք։ Օրինակը բերենք ռուլետկայի վրա։ Ինչ որ լիկվիդի հոտ են առնում։ Տղա ջան, զառի վրա 6 հատ թիվա, իսկ ռուլետկայի վրա 37, 18 հատ սեր, 18 հատ կարմիր ու մի հատ կանաչ։ Եթե անընդհատ գնդակը կանգնում է սևի վրա, ապա քանի պտույտից է հավանական, որ գնդակը կկանգնի կարմիրի վրա։ Հաշվի առնելով, որ ամեն անգամ գնդակը գցելուց հավանականությունը, որ կընկնի կարմիրի վրա 50-50 է, այսինքն 1-2 հարաբերակցությամբ, բայց արդեն 9 պտույտ է, հարաբերակցությունը աշխատում է սևի օգտին, ստացվում է, որ գնդակը կընկնի կարմիրի վրա, հարաբերակցությունը 1024-ի է։ Իհարկե առանձին պտույտի համար հարաբերակցությունը միևնույնն է մնում է 50-50, բայց 10-րդ պտույտին, որ կընկնի կարմիր, հավանականությունը ավելի է մեծանում։ Եվ այդպես շարունակ մեծանում է։ Տղա ջան, ես ապշած եմ։ Դե որ այդպես է վերադառնանք իրականություն։ Իա, շնորհակալություն։ Արթուր, քննությունը չէր պարապել, ստացար։ Հա։ Ոնց։ Այսպես։ Իա, դու գործած ես։ Մերսի Արթուր, քո պատճառով լիկվիդ գնացի։ Իրոք ապրես, որ առանց պարապելու քննությունը ցենց հեշտ ստացար։ Լավ կլիներ վիկա էս էլ ցենց հեշտ ստանայի։ Сейчас у нас будет смена дилера, удачи. Վիկա, վիկա! Արա ինչ ես վիկատ գցել գլուխդ, ինչ հապատը։ Հենց տոն ընկավ ու ոտը վնասել է, ոնց որ սկորի են կանչում։ Արա պա տխրել ես, ուրախացի։ Ասենք կարող է ոտն է ջարդել, ոնց ուրախանամ։ Ետ խուդովը բեզ դաբրա։ Չկան նիհար առանց բարի լույս։ Չէ, չկա չարիկ առանց բարիկ, նայ, տանում են հիվանդանոց, էտի լավ շանսա, որ ուղեղիցը թանես այդ վիկային։ Չգտնելու միտք։ Հասկացա՞ր։ Ճնգեր եմ ասել է։ Նայ, Գուդվինը արշակունյացի վերջնա, այսինքն Էրեբունի վարչական շրջան, այսինքն իրան տանում են ամենամոտիկ հիվանդանոց։ Այսինքն Էրեբունի հիվանդանոց։ Մենք հանգստացի ոտալի օդորվել է, շուտ տասնի չէ։ Ախպեր հարցը ոտ է, չեսով առաջանքում եմ վիկային տենալ, դեսքս նորմալ է, ծաղիկներ պետք առնենք, ծամուն կա ոտը։ Չէ, ծամուն հանգստացի։ Հենա այնում են նասիկով տանում, հաստատ վիկան է, արի պետք փարցնենք իրան։ Ինչո՞ւ ես փախստում, որ ավտո չունի։ Որը տատիս։ Չեմ կարող չհիշել։ Յա, բարոս ձեզ։ Բարոս Ոսիկան, ես գիտեմ, որ մենք իրավունք ունենք մեկ զանգի։ Մենք ուզում ենք մեր փաստաբանին զանգենք։ Վա, 1000 անգամ ներողություն, կա ներեք մի վարկյան, վեգալ զանգեր։ Ան, բա։ Ապե, կապիտան Անի Բարյանի մոտից ոչ մեկ ոչ մինտեղ չի զանգի, Անի Բարյանի մոտ վերջնի անհասանելի է։ Դու։ Բայց պարոն Ոստիկան, սխալմունք է եղել։ Վե, լուրջ գսեց։ Դե որ սխալմունքը հենց գնաց եկա։ Հել, հել եք, հել եք։ Յալա։
Ձեր կարմես սա միշտ է սխալվում կեր, սխալվում կողնեք սա սխալվում կերաս կերում նա։ Ավտոևրից համար գողնելը հասկցա։ Կատալիզատորը ավտոևրից հանել է տնույն տիրոշ վրա ծախել է ըտիկ է հասկցան կա։ Տելեգրամով դավիշանիերն է հասկցան ես եկա նա մախբեր տունտեղ ենք պանում իբեր։ Բայց այդ դիակին գողնելը ծեր տատին գողնելը որոսյա բարսի հյուրտը կայն էր։ Բայց պարոն լեյտենանտ։ Պարոն լեյտենանտը դու ես այդ տղաս մինիմ գեներալ է կայնած։ Սուս մինա, այսիկ կանոչս ֆորմեն է, իմը լվացած է։ Սորի։ Ալո։ Հա, Նանի Բարյան, տվեցիր զանգեմ փաստաբանին։ Հենց հիմա ադիկ է կենեմ։ Շան բախտ ունենք, ա, մենք ալ։ Մերի, մի րոպե ժամանակ ունենք։ Վայ, կարող է ով ուզում դառնալ միլիոնատեր հաղորդումնա։ Չէ, ով է ուզում դատապարտվել 5 տարի ռեալիտի շոուննա։ Արագացում ես փաստաբանա պետք։ Հիմա ես փաստաբան որտեղ ես ճարեմ։ Կարող ա մտածում եք, որ իրավաբանական եմ սովորում, պիտի բոլոր փաստաբաններին ճանաչեմ։ Այս դու էլ կլինես մեր փաստաբանը, Մերի։ Բայց ես դեռ առաջին կուրս եմ, ես իրավաբանությունից անցել եմ մենակ փիլիսոփայություն, ռուսաց լեզու ու ինֆորմատիկա։ Դե նա լիքը բան գիտես էլի։ Կարող ա ուզում ես թե Արտուրին 5 տարի ճաղերի հետևում տեսնես։ Ոյ չէ, հեսա գալիս եմ։ 26%։ Սա պնձիկը փաստաբան, մաստաբան, տես բաներ չի հետաքրքրում։ Մեկա դու կստե պատելու է 2-2, ապես բանալին տենում է։ Լնայն, այն, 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 այն։ Պարոն դատավոր, քաղաքացի տատիկի առևանգման համար քաղաքացիներ Երվան Քեշաբյանին եւ Արթուր Կարապետյանին պահանջում եմ դատապարտել քրեական օրենսգրքի 108 հոդվածի 2-րդ ենթակետով օրենքի ամբողջ հստությամբ, առավելագույնը 5 տարվա ազատազրկմամբ։ Փաստաբանը ունի առարկումներ։ Այո, պարոն դատավոր, ըստ քրեական օրենսգրքի 168 հոդվածի 4-րդ ենթակետի համաձայն ամբաստանյանները եղել են աֆեկտի տակ։ Բայց այդ հոդվածը խմբակային բռնաբարության հոդված է։ Ոայ, կներեք, շփոթեցի 307 հոդվածի 4-րդ ենթակետի։ Բայց այդ հոդվածն է պաշտոնատար, անձանց, սերական բնույթի հայարտներ հասնելու հոդվածն է։ Պատկերացնում եք։ Մեր ինչ ասում։ Ուսիլի մի երկու թիվ այսօր ոչնի կասեմ, էլի։ Ոնց հասկացա, փաստաբանը ոչ մի adekvat փաստեր չի կարող ներկայացնել, ուրեմն դատարանը մինչև գնա որոշում կայացնելու ամբաստանյալներին տրվում է վերջին խոսքի իրավունք։ Պարոն դատավոր, ես միայնակ տղա եմ, գյուղից տեղափոխվեցի Երևան, ընդունվեցի անվճար համալսարան, կյանքս այնպես դասավորվեց, որ ես սիրարվեցի, սիրարվեցի միակողմանի։ Վիկայիս արդեն մի ամբողջ հավերժությունը ես չեմ կարողանում գտնել։ Փնտրել եմ ամեն ուրեք, բայց նա չկա ու չկա, չկա ու չկա։ Ես նույնիսկ փորձեցի աստղերից գողանալ քարտեզ, որ իմանամ նրա տեղը, մոտենամ անունը հարցնեմ, ինձ գերել են նրա աչքերը։ Դատարանը որոշեց ամբաստանյալներին ազատ արձակել։ Երեխա, ուրեմն ձեզ մի տարի պայմանական են տվել։ Եթե դ մի տարվա մեջ ինչ-որ խախտում արեցիք, այդ պայմանականը կդառնա անպայմանական։ Հեսա 5 րոպեից Վիկա Սեֆիրա մտնում, շուտ հեռախոստվեք, պետքա տենամ թե ոնց ա ոտքը։ Արայ, համարյա դատապարտել, այդ քո Վիկայի պատճառով քիչ եմ մնում 5 տարի դատվեին։ Լավագույնը լավ փաստաբան ունենք։ Երևան, իմ մանկության ընկեր, իմ բեզլիմին տնկեր, գիտես, խեղճ տղա եմ, գյուղից եկա Երևան։ Միատ միատ հանգստացի, հետ իմո չի անցնելու։ Չեք տալի հեռախոսումը, պետքա շուտ տուն հասնենք, տաքսիա պետք։ Ախպերս արագացրա քշի էլի շուտ, վրազ էի։ Արա, Վիկաս լավ ա, եթերում ա։ Դու ես խացու ա։ Հա, ախպեր։ Ասեմ, ապե, Վիկա լավ է տալիս ա։ Այսինքն լավ է տալիս ա։ Դե լավ ա, յանի չհասկացա ինչ ասում։
Լավ չէ Սարա։ Ելա ձեր։ Ելա, ելա։ Թողնա, արա, թողեք նորը թուք։ Ելա, ոմա չունեմ, արա, ելա թողեք։ Թողնա։ Իե, արա։ Նորը դիմացեք ազատության բերգրանքը չկարծեք վայելեքա։ Փոքս դե նավսիկա պատելու եք, է գոյետը սպանալի նիշում եք լաշը։ Ասիկ նավսիկ դա եղավ։